Ամանորին ընդառաջ ձուն 1 դրամով անգամ չի թանկանա։ Մեկ ամիս առաջ նման հայտարարությամբ հանդես եկավ Սպառողների իրավունքների պաշտպանության հասարակական կազմակերպության նախագահ Արմեն Պողոսյանը նշել էր, որ Հայաստանում միայն այս տարվա առաջին կիսամյակում արտադրվել է 350 միլիոն ձու, իսկ դա ենթադրում է, որ ապրանքատեսակի գինը չի բարձրանա։ Օրեր առաջ տնտեսական մրցակցության պետական պաշտպանության հանձնաժողովի նախագահը ամփոփելով ընթացիկ տարին հայտարարել էր, որ Ամանորի նախաշեմին իրենք բացառելու են գների անբարեխիղճ բարձրացումը եւ ավելի խիստ վերահսկողություն է սահմանելու սննդի, հատկապես ձվի շուկայում, սակայն ձուն մի քանի օր շարունակ վաճառվում է 60-ից 65 դրամով, ձվի 15 դրամով թանկացումը խոսում է ոլորտում վերահսկողության բացակայության մասին։ Անցած տարվանը կրկնվի, մենք շատ ավելի խիստ ենք լինելու այս տարի եւ կարծում եմ տնտեսվարողները այնքան ողջամիտ կլինեն, որ ձեռնպահ կմնան նման գործողությունների իրականացումից։ Վիճակագրության համաձայն վերջին մեկ շաբաթվա ընթացքում շուկայում գներն աճել են 5-ից 7%-ով, թանկացել է հատկապես մսամթերքը եւ կատնամթերքը, դժգոհում են ինչպես գնորդներն, այնպես էլ վաճառողները։ Վերջիններս համեմատում են, նախորդ տարի 1 կիլոգրամ տավարի միսը վաճառվում էր 2300 դրամով, խոզի միսը 2500 դրամով։ Այսօր շուկայում նույն այդ ապրանքատեսակները վաճառվում էին համապատասխանաբար 2600 եւ 2900 դրամով։ Մսեղենն էլ է թանկացել, երշիկեղենը թանկացել է։ Համարը ամեն ինչը թանկացել է, հնարավոր չէ, միջին չիդեմ, բայց միջինն է չես կնային է, ամենացածերը աղկադությունը բոլոր տեղերում գտիր է, հնարավոր չէ ապրել։ Նախատեսածն է, իշկան կրնացան կտկան չենք է նախատեսե, մինչև է առեսոր, ոչ մի բան չեն, իշկան կրնացան կտկան կարն։ Չնայած փող չկա ծերներս, բայց թե մեր հայերի ադատն է դե։ Պետք է սեղանը լիքներնի։ Բավականին շատ, բավականին ակտիվ, դա նշանակություն չունի, ունևորդ չունի, ամեն մարդ իր չափին կարող է անել։ Ամանորին բեսի բան է, որ ուրախություն է, ոնց կարող ես, թեկուզ քիչ չափով է արեք, բայց արեք։ Դա միակ բանն է, որ տարվա մեջ մի անգամ է լինում։ Նախորդ տարվա համեմատ զգալիորեն բարձրացել են նաև մրգատեսակների գները։ Օրինակ մանդարինի 1 կիլոգրամը Գյումրու շուկայում վաճառվում է մինչև 800 դրամով, որոշ տեղերում նաև 1000։ Այս տարի բարձր է նաև խնձորի գինը։ Ամանորի նախաշեմին որոշ ընկերություններ ցանկանում են գերշահույթ ստանալ, նշում են շուկայում հեշտական գնաճն արձանագրած քաղաքացիները։ Եթե այսպես գնաց, вообще կյանք գոյություն չունի։ Դոշագարու մարդ, եկել ենք ինչ կառնի։ Ոչ մի բան։ Օրինակ չես կրնա 1 կիլո միս առնի, չես կրնա 1 կիլո մանդարին, որ ժամանակային ընթացքն է եղել 800 դրամ։ 800 դրամ մանդարին, դու որ կիլո մանդարին առնես։ Հետո կատնամթեր կնեթ հանգծե ավելի շատ, ու մեկ ես ենք մսեղենը։ Մարդկանց աշխատանքը, աշխատավարձը, մարդկանց կարողություններն է հեչ բան։ Գների նման օրինակ բարձրացումները գյումրեցի սպառողները անտրամաբանական են համարում։ Նշում են, եթե նոր տարվան ընդառաջ արտերկրում ամանորյա զեղչեր են լինում, մեզ մոտ հակառակն է տեղի ունենում։ Հարկ է նշել, որ բարձրացել են հատկապես հայկական արտադրության ապրանքների գները։ Փայլակ Վարադյան, Համբարձում Պապոյան, Գալայնյուս։